Ինձ էր էլի սպասում, արի, արի գրկեմ գնամ, լրիվ գրկի կատու ես դա։ Կեր սիրունս, ես գնացի։ Արի, պոչդ կտրած հերիք չէր, հիմա է կաղում ես, արի, արի։ Վախենում էլ ես։ Ոտն է կաղում։ Էհե։ Կեր։ Կեր, կեր։ Ով չգիտեմ։ Հիսոն ներսում է ուտում ինքս դե դու կեր, ես մի վախեցի, ես գնում եմ։ Հաջող։ Զաբել, հանգիստ։ Ոնց տես Զաբելն անձայն է ինձ դիմավորում, պարտադիր չի ձենդ գլուխդ գցես։ Եկեք, եկեք գնանք արագ ձեզ կերակրեմ։ Ուր ես, ворցուկ, արի, մի հատ կլինի, ներս անցնեք, գալիս եմ ձեր մոտ։ Դուք կերեք այդտեղ։ Անձայն կերեք։ Գնացեք։ Ես էլ վազեմ այստեղից դուրս գամ։ Կերակրեմ ու գնամ։ Կերեք պուպուշներս։ Կերեք ու լավ մնացեք, տեսնենք ինչ ա ստացվում։ Է, դու այստեղ ես մնում, թե այստեղ հաճախ ես նստում, հա՞։ Շունո, վախկոտ, պոչը կտրած, ոտքը կաղացող, որին քիչ առաջ կերակրեցի։ Սիրուն ջան, դու նաև վախկոտ ես, հա՞։ Պարզ ա, լավ, լավ, հասկացա։ Է, որջո, ո՞նց ես։ Սամի հետ ի՞նչ էիք անում։ Դե լավ, եկեք գնանք այն կողմի վրա, ես ձեզ կտամ կեր։ Հելոք, լավ, լավ։ Թե առանց կռիվ անելու կերեք, եղավ։ Հելոք իրար հետ կերեք, Սամն ու Արջը ուտում են խելոք։ Հանգիստ։ Ինչ տեսան այնտեղ իրանց կեր եմ տվել, եկել են։ Հա, ասա։ Դուք էլ եք սոված։ Հասկացա, մի հատ իջի հիմա։ Այս երկուսը այնքան սոված էին, տվեցին ամբողջ տոպրակ բան, պատռեցին, որ կերը միջից դուրս գա ուտեն։ Էն փոքրն էլ այնտեղ ա սպասում, էս ինչ սոված են։ Այ, չգիտեմ։ Մի հատ հանգստացի, այդ կերակ վերջացրեցիք, հա։ Հո դուք սովից չեք եկել, հանգստացեք։ Տեսնեմ հիմա ուր են, կբավականացնի կերը, թե պետքա գնամ ավտոտնակ բերեմ, ավելացնեմ։ Այսօր երկու պարկ ևս կերեմ պատվի, դե տեսնում եք, մի հատ էն կողմ արի, էդ քո տարածքն ա, որ ինձնից առաջ վազում ես, հա։ Կամ քոնն ա, տես այնտեղ ինձ սպասում են։ Հեսա ձեր վրա կհաչան։ Բաբա, թե իրանք հաչացող են, իրանք խելոք, սիրուն։ Եկեք, եկեք։ Գնա Սպիտակ։ Ուշս արի։ Արի։ Գնացին իրենք ինքնակամ։ Դե լավ ա, եկեք։ Այն վախկոտը, վախկոտ։ Նոր իմացան, որ նոր շներ են ուզում գան տարածք։ Խելոք մնա, անձայն եկեք, անցեք ներս մի հատ։ Անձայն ասա։ Ոչ թե հաչալով։ Եկեք։ Արի Սպիտակ, անձայն եկեք ներս տեսնենք։ Այն վախկոտը չգիտեմ որտեղ ա։ Մյուս վախկոտիկը ուր ա, հեն, վախկոտ։ Չնայած այստեղ կթողնեմ, կգա կուտի, դա իրա բաժինն ա։ Մյուսներն էլ բոլորը ուտում են։ Մազեցի նաև արջուկի ոտքին տակ, ջուրը նույնպես կա, մի խոսքով, դուք կերեք, վախկոտիկն է կգա կուտի, ես գնացի։ Ահա, այսպիսի վայրում ուտում են չորսը, հինգերորդի համար էլ կա, կմիանա հինգերորդը նաև։ Իսկ ես գնամ տեսնեմ, երևի ուր որ այա կբերեն երկու պարկ կերեմ։ Ինչ արեցին այդ երկու գժերը, տոպրակ, բան, ամեն ինչ պատռեցին, ոնց որ սովից փախած լինեին։ Չեք պատկերացնում նման տեսարաններ տեսնելիս ինչքան տխրում եմ։ Իհարկե նրանք ինձ ճանաչում էին, որ մոտեցան ու պատռեցին տոպրակները, որովհետև կերակրել էի։ Անծանոթ մարդկանց նրանք երբեք այդպես չեն վարվում։ Դա պարզապես ի գիտություն բոլոր մարդկանց, որ հիմա էլ չասեն շները հարձակվում։ Ճանապարհից տեսնում եմ վախկոտիկին։ Դու էստեղ ես։ Արի գնանք, այնտեղ ուտում են, քո բաժինն է կա։ Սպասում ես ես գնամ նոր գաս։ Դե լավ, արի։ Արի։ Դե գնա, սիրունս։ Դե գնա, ասում եմ, այնտեղ կեր կա քո համար։ Կգնաս արևին նստած փիսիկ, որին մի մոտ կկիրակնեմ ու կհավաքվեմ։ Արի, արի, արի։ Աչքիս քո ձագերն են նրանք, էն մեկը շատ նման ա քեզ։ Հա։ Ու մի հատ տեսեք, տեսեք, էս մեկը գալիս է, երկուս չընկնեք մեքենայի տակ։ Այն սև ու սպիտակը վախկոտ է, ստերջացված սև ու սպիտակի շատ նման։ Լավ, հիմա կկերակրեմ, մի կռիվ արեք իրար հետ։ Այսպես եմ լցնում, որ բոլորը կարողանան ուտել։ Անցի ներս, դու էլ անցի ներս։ 4, 5, 6, ոնց որ մեկն է կար, հա, հենա եկավ 7։ Ո՞վ ես։ Հասկացա, դու կգաս, գա, արի ավտոտնակի մոտ, արի, արի դու, արի պուջուր, արի այստեղ ես քեզ կեր կտամ, արի։ Արջն ու Սամը բոլորը կերան, կանգնել էիր իրար կողքը մեր շենք, արի, արի, դու կեր, դու գնա ձեր այնտեղ կա, սև ու քերիկ ա ձենդ գլուխդ գցեց, էս ինչ շատ եք դուք, այնտեղ է կա, ինչ պուջուր ա նա, դուք անթիվ անհամար եք, հա։ Ա, սև ու ինչ, էն ինչ փոքր էր, էն ինչքան փոքր էր, դու այնտեղ ներսում կեր, հերիք ա, կտաս հետս, լավ, հա, խելոք եք ուտում, դե կերեք։ Այ պուջուր, եկավ պառկեց Սիրունիկի մոտ, իբր ինձ բան չասես, ես պիտի ուտեմ։ Սիրունն էլ ասեց, դե լավ, կեր, մենակ թե ոչ իմ դիմացից։ Եվ այսպես բերեցին նաև երկու պարկ կերը, տեսնում եք ինչպես են պատառոտում տոպրակները կերի։ Տեսեք, պառկել ա Սիրունիկի մոտ, թե իբր հանձնվում եմ, ինձ բան չասես։ Դե Սիրունիկն է մինչև չուսումնասիրի ով ա, ինչ ա, չի կարող, հան, նորմալ ա, պուջուր ա, վերջ։ Դե արի, թույլ տվեց։ Բայց ինչքան սոված էր էս պուջուրը։ Դե Գամփռը բան չասեց փոքրիկին, որովհետև Սիրունը ասեց թող ուտի, հա, Սիրունը որ ասեց թող ուտի, դու էլ պուջուր էր, բան չասեցիր, չէ՞, ապրես խելոքս։ Դե որ Սիրունը էստեղ ասում ա, ոչ ոք չի կարող հակաճառել։ Պուջուր, դե դու կեր, հույս ունենամ դու էլ տոպրակս մյուսների պես չես պատառոտի։ Սևուկ մեքենայի տակ կա, մեկը ուտում ա, արի կերել մի։ Վերջ, ես էլ գնամ։ Պուջուր, հանգիստ թող պուջուրին, արի էստեղ։ Վերջ։ Ոչինչ բան չի անում, որովհետև փոքրը հանձնվում ա, թե թող ուտեմ, թող ուտի, պուջուր ա, չէ՞։ Վայ պուջուր, էս ինչ սոված ես դու։ Թող ուտի, թող ուտի, Սիրուն, սովից ա եկել պուջուրը, արդեն չորրորդ բանն ա ուտում, ամանն ա ուտում։ Դու գնա ձերը, թող ուտի։ Հաջողություն։